առաջ առաջ Արարատ Միրզոյանի պատասխաննամակով դիմեց Գագիկ Ծառուկյանը եւ ասաց, որ անհամաձայնությունն է հայտնում այն ամենի հետ կապված, ինչ պարոն Միրզոյանը իր նամակում շարադրել էր։ Ծանոթ եք, ենթադրում եմ Ծառուկյանին պատասխանին։ Բավարարեց իմ քայլախմբավությանը այդ նամակը։ Իմ քայլի խմբակցությունում դեռ չենք հասցրել քննարկել պարոն Ծառուկյանի պատասխանը, արձագանքը։ Նա առաջիկայում նախատեսվում է հանդիպում եւ այդ հանդիպման ընթացքում կքննարկենք, բայց կարծում եմ, իմ անձնական կարծիքն եմ այս պահին հայտնում, որ կարծում եմ, քանի որ սկսվել է արդեն իրավական գործընթաց, ճիշտ կլինի սպասել իրավապահ մարմինների եզրակացության այս առումով, որովհետեւ մենք մի կողմից արձանագրում ենք, որ իրավական հարթակում կարծես եւ իրավաբաններն են դապնդում, որ իրավական հարթակում որևէ խնդիր չի առաջացել, հաշվի առնելով նաեւ կենտրոնական դրական հանձնաժողովի հայտեր ընդունելը, փաստաթղթերը եւ համապատասխանությունը օրենքին, որն այն ժամանակ արդեն քննարկվել է։ Եվ մյուս կողմից գործ ունենք ենթադրյալ փաստացի իրավիճակի հետ։ Եվ կարծում եմ, քանի որ այս պահին գործընթացը գտնվում է իրավական դիրույթում, պետք է սպասել, իմ կարծիքով պետք է սպասել իրավապահների արձագանքին։ Ասացիք հանդիպում պարոն Ծառուկյանի հետ, հանդիպում թե խմբակցության։ Իմ քայլի խմբակցության պատգամավորների շրջանակում իհարկե կքննարկենք պարոն Ծառուկյանի արձագանքը, բայց եթե թույլ տաք, ես մի փոքր նաև այլ հարցի անդրադառնամ։ Տեսեք, հիմա մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ նախկինում ենթադրում նաև ձեր հարցը վերաբերում է քոյի դիմումին, որով դիմել է նա առանձին խմբակցությունների, այդ թվում եւ իմ քայլի խմբակցությանը։ Նախկինում ինչպես է տեղի ունեցել, հա, ամեն ինչ։ Էթիկայի հանձնաժողովը եղել է կայուն գործող հանձնաժողով, որը ամեն անգամ այդպես ձևավորման, հատուկ ձևավորման գործընթաց չի անցել։ Հիմա ինչ իրավիճակ ունենք այսօր, այս օրինական կանոնակարգի տիրույթում։ Էթիկայի հանձնաժողովը ձևավորվում է փաստացիորեն քաղաքական որոշումներով։ Սա, կարծում եմ, շատ վատ նախադեպ ունեցող սկիզբ կարող է լինել, որովհետև եթե մենք ստեղծում ենք էթիկայի հանձնաժողով քաղաքական որոշման հիման վրա, կարող է մեկնաբանվել, չեմ ասում, որ այդպես պիտի մեկնաբանվի, բայց կարող է մեկնաբանվել որպես քաղաքական հետապնդում։ Եթե մենք չենք ստեղծում էթիկայի հանձնաժողով, չենք դիմում էթիկայի հանձնաժողով ստեղծելու դարձյալ քաղաքական որոշման հիման վրա, ստացվում է, որ մենք ձեռք ենք բերել քաղաքական պայմանավորվածություն։ Այսինքն, երկկողմանի սա շատ սխալ իրավիճակ է, եւ կարծում եմ, այստեղ լավագույն լուծումը նախ եւ առաջ սպասելն է իրավապահ մարմինների եզրակացությանը առաջին հերթին, եւ մենք որպես ազգային ժողով եւ պատգամավորներ իհարկե խնդիր ունենք մի կողմից հստակեցնելու օրենքի այն բացերը, որոնք մեկնաբանումների տեղիք են տալիս եւ կարող են, այսպես ասած, պատգամավորներին անուղղակիորեն կամ, չգիտեմ, իրավական առումով մի ինչ որ բան ամրագրեն, բայց փաստացիորեն ինչ որ մեկ այլ բան տեղի ունենա։ Ենթադրաբար, նորից եմ ասում, այս ամենը մենք ենթադրությունների դիրույթում ենք խոսում, ներողություն, ես վերջացնեմ միտքս։ Մի կողմից այս շտկումները պետք է արվեն ազգային ժողովի կողմից, եւ ընդ որում դա վերաբերում է ոչ միայն կոնկրետ գործին, կոնկրետ այս դեպքին, այլ պետք է վերաբերի ցանկացած դեպքի, թե Վարգավաճ Հայաստան խմբակցության, թե Լուսավոր Հայաստան եւ թե իմ քայլի խմբակցության համար։ Եվ մյուս կողմից ես կարծում եմ, որ մեր այս հարցը մենք իրականում նաեւ քննարկել ենք խմբակցությունում, մյուս կողմից մենք պետք է օրենսդրական փոփոխությունների միջոցով ունենանք հստակ, ստատիկ կայուն էթիկայի հանձնաժողով, որը նմանատիպ դեպքերում անմիջապես այս խնդիրները կտեղափոխվեն, անմիջապես ավտոմատ կերպով կտեղափոխվեն իրենց դաշտ, եւ որևէ կերպ քաղաքական որոշման արդյունք չեն լինի։ Կաշկանդվածություն կա էթիկայի հանձնաժողով ստեղծելու։ Կաշկանդվում, տեսեք, այն իրավիճակը, որը հիմա գոյություն ունի, դա բավականին մեծ ճնշում է պատգամավորների եւ պատգամավորական ինստիտուտի վրա։
Եվ չի թողնում նրանց ազատ եւ իրենց, այսպես ասած, իրավական դիրքերից գործունեություն ծավալել։ Սա է ամբողջ խնդիրը եւ մենք այստեղ իսկապես խնդիր տեսնում ենք։ Եթե դեմ չեք, ես մյուս հարցերին էլ պատասխանեմ, հետո կանդրադառնանք։ Վիպին Բաքուց Արսեն Ջուլֆալակյանի հետ խոսել եք եւ որպես նաեւ խմբակցության ղեկավար կապել եք պատգամավորի հետ, որտեղ գիտեք մամուլում նման տեղեկատվություն կա, իրենք երկում են, դուք անձամբ խոսել եք եւ ինչ ասել։ Այո, խոսել եմ Արսեն Ջուլֆալակյանի հետ մոտ 1 ժամ առաջ, որովհետև մամուլում տեղի են գտել տարատեսակ նյութեր այն մասին, որ Արսեն Ջուլֆալակյանը եւ իր հայրը բռնության են ենթարկել մի քաղաքացուն։ Արսեն Ջուլֆալակյանը, ինչպես եւ հրապարակային ասել է, որ այդ տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը, եւ որպես արձագանք նա իր հոր հետ շտապ ներկայացել են ոստիկանություն, որպեսզի պարզաբանում ստանան, թե ի վերջո ինչի մասին է խոսքը, եւ իրենք էլ իրենց հերթին ներկայացնել են պարզաբանում, թե ինչ իրենց գործընկերոջ հետ, Արսեն Ջուլֆալակյանի գործընկերոջ հետ, ինչ խոսակցություն, զրույց եւ ինչ է տեղի ունեցել։ Այնպես որ հաստատում եմ, որ նման, ինչպես պարոն Ջուլֆալակյանն է նշում, նման ինչ-որ ծեցկրտուկ, բռնի գործողություններ չի եղել եւ ինքը այդ մասին արդեն հրապարակային հայտարարել է։ Դեպքում միջով ինչ պայմաններ մեդ մարդը հայտնվել վնասվածքներով դիվանդանոց։ Որքան գիտեմ, նրանց միջև ինչ-որ բիզնես շահեր կան, հնարավոր համարում եք, որ անգամ այդ բիզնեսի մակարդակում խոսակցության դեպքում, ամեն դեպքում անգամ քաշքշուկ տեղի ունեցած լինի եւ նախ, որքան գիտեմ, որքանով հրապարակվել է հենց մամուլում, որևէ վնասվածք քաղաքացին չի ստացել եւ հայտնվել է հիվանդանոցում բարձր ճնշման հետևանքով։ Դա ինչ որ հրապարակված ես տեսել եմ։ Իսկ ինչ վերաբերում է մնացյալին, քանի որ սա քաղաքական տիրույթում գտնվող հարց չէ եւ վերաբերում է միջանձնային հարաբերություններին, ես կխնդրեմ, որ լրացիչ պարզաբանումներ փորձեք ստանալ հենց Արսեն Ջուլֆալակյանից։ Դուք նշեցիք, որ սպասելու եք հա իրավապահների արձագանքին Ծառուկյանի հետ կապված, արդյոք այն ժամանակ, երբ նա տեղնացու էր առաջադրվում, հետո նաև ընտրվում էր այդ ժամանակ նույն սահմանադրության եւ նեն իրավապահները չէին նայել փաստաթղթերը եւ չգիտեին որքանով է համահունչա իրեն մանդատ տալը կամ չտալը։ Ես քիչ առաջ հենց դրա մասին խոսեցի, քիչ առաջ ասացի, որ մենք ունենք իրավական եւ փաստացի ինչ որ կազուսային իրավիճակի հետ, ընդ որում փաստացի նույնպես չգիտենք իրականում ինչ է տեղի ունենում եւ այդ պատճառով իրավական հարթությունում միայն պետք է դիտարկվի։ Գիտեք, ցանկացած մեկնաբանություն ինձ համար առնվազն ինձ համար սկզբունք է, որ եթե կան բաներ, որոնք մեկնաբանությունների տեղիք են տալիս եւ հստակ չեն, ապա եւ առնչվում են նաեւ իրավական դիրույթին, ապա պետք է այդ մասին եզրակացություն տա օրենքը եւ իրավունքը։ Նորից եմ ասում, այս մասին դեռ քննարկում չի եղել խմբակցությունում, մենք չենք քննարկել Գագիկ Ծառուկյանի արձագանքը եւ չգիտեմ խմբակցության տեսակետը, ես հայտնում եմ իմ կարծիքը այս պահին, սպասելու առումով։ Եվ նաև մի կարևոր բան եմ ուզում ասել, մոռացա։ Եվ նաև այո, չեմ ուզում ասել, որ որևէ փուլում բացառում ենք էթիկայի հանձնաժողովի ստեղծումը։ Պարզապես ես քիչ առաջ ձեր գործընկերների հետ, լրագրողների հետ կիսվեցի իմ մտորումների, մտահոգությունների մասին, թե ինչ վտանգները, ինչ խնդիրներ է պարունակում իր մեջ այս ամբողջ գործընթացը։ Շնորհակալ եմ։ Վերջին հարցը, տեսեք, վարչապետը բազմիցս հայտարարել է, որ օլիգարխյան բիզնեսը, այսինքն այն մարդիկ, ովքեր որ գործարան, որևէ ձևով քաղաքականության մեջ չպետք է լինեն, ազգային ժողովում չպետք է լինեն, այսինքն բիզնես եւ քաղաքականություն հստակ տարանջատում է լինելու։ Բայց եթե մենք ունենք նաեւ Գագիկ Ծառուկյանի փաստով, նաեւ ազգային ժողովի ամբիոնից բացի բաց հայտարարեց, հա, եւ այդ հայտարարությունը նրա այսպես հող ստեղծեց այս ամենի։ Այդ դեպքում ինչպես պետք է հասկանանք նաև այն, որ ձեր իշխանությունը, վարչապետը նման հայտարարություններ է անում, բայց մյուս կողմից տեսնում ենք, որ այդուհանդերձ այդ տանանջատումը մցված է։ Ձեր հարցը մի քանի շերտ է պարունակում եւ տարբեր խնդիրներին է մի քանի խնդրի առնչվում։ Առաջինը, երբ մենք խոսում ենք օլիգարխիայի մասին, պիտի հստակ սահմանենք, թե ինչ է նշանակում օլիգարխիա։ Օլիգարխիան նշանակում է իշխանության եւ բիզնեսի սերտաճում։ Այսինքն այն իշխանությունը, իշխող մեծամասնությունը, կառավարող ուժը, որը այսօր կա Հայաստանի Հանրապետությունում,
այդտեղ օլիգարխիա չկա եւ չի կարող լինել եւ օլիգարխիան հենց դա է ենթադրում, հա? Սա խնդրում եմ արձանագրենք եւ նորից եմ ասում, նախորդ շաբաթ ես սրան անդրադարձել եմ, ուզում եմ նորից շեշտել դա, որ Հայաստանի Հանրապետությունում չկա իշխանության եւ բիզնեսի սերտաճում։ Ինչ վերաբերում է բիզնես շահեր հետապնդելուն եւ միևնույն ժամանակ օրենսդրական գործունեություն ծավալելուն, օրենքը հստակ ասում է, թե ինչ պետք է տեղի ունենա այդ պարագայում։ Հայտարարությունները, որոնք, այսինքն, ես կարծում եմ դրա պարզաբանման կարիքը չկա։ Հայտարարությունները, որոնք հնչել են ազգային ժողովի ամբիոնից, մտահոգություն են առաջացրել նաև իմ քայլը խմբակցության մոտ, ինչպես նաև մեր գործընկերների մոտ, ովքեր նաև ազգային ժողովի ամբիոնից հայտարարել են այդ մասին։ Եվ հիշում եք, հավանաբար նաև իմ քայլ խմբակցության պատգամավորներն իրենց մտահոգությունը արել են հայտարարությունների մասին, որ եթե դա իրականությանը չի համապատասխանում, ապա նման հայտարարություն չպետք է արվի, եթե արվում է, ուրեմն դա ողջամիտ կասկածների տեղիք է տալիս։ Եվ նորից եմ ասում, որ ես շատ ուրախ եմ, որ այս պահին այս հարցի քննությունը, հարցի պարզաբանումը գտնվում է իրավական դաշտում։ Եվ մեզ նույնպես կարևոր է, մեզ համար նույնպես կարևոր է իմանալ, թե իրավական քննության գործընթացի արդյունքում ի վերջո ինչ եզրակացություն է լինելու։ Եվ առաջարկում եմ, սպասենք։